ազգային ժողովումը տեսա Համբիկ Սասունյանին, 19-ամյա Համբիկը, Լոս Անջելեսում գնդակահարել է Թուրքիայի հյուպատոս Թեմալ Արիկանին. Ահա 10 ամիս է, որ Հայաստան եմ գտնվում, չեմ հավատում ազգ ժողովրդի, իմ ժողովրդի մագաթակի ինչի ասել, թե նրանք հարկ ունեն թուրքերի հետ ապրելու, նրանք հարկում են. Արա միրոպը ես նյատ ուշքի գնդոր լսել, ես չեի լսել ես հարցազրույցը, չեի հասրել լսել, ես միշտ լսում եմ, նոր եմ դնում, բայց եսի մի ամիտ դրեցի, ես լսում եմ ուսը շոկի մեջ եմ ազգում, որ ես ես մարդում պատկերացեցի 19 տարեկան հասակում, հայրենասեր լինելով արնը, որ մեջ երում է, գնում է Թուրքի հետ բանին ասպանում, 37 տարի նստում է, ասում է, եկել եմ 10 ամիսը Հայաստանում եմ, ասում է, չեմ ճոկում, ես ուրեմ ես ընկել, ասում է, տենչում է, Թուրքի հետ ընկերություն հարազատություն անի։